Ամեն եղբայր, լավ։ Գյումրիից եք դուք։ Դուք Լեննականից։ Լեննական անունը սիրում եք միջև մի։ Ոչինչ։ Մենք իրար Սերժնոս, մենք իրար կողք ենք կայնած, հիշում ես։ Որտե՞ղ։ Այն ժամանակ դու վարչապետ չէիր։ Հիշեցի՞ր։ Կներեք, տենց հիմա գիտեք ինչ, օրվա մեջ նույնիսկ որ մարդկանց հետ շատ շփվում եմ, շատ ինֆորմացիան շատ է, մի X, բայց սկսում եմ բան անել, մոռանալ։ Լավ է։ Բարև ձեզ։ Ես Աննան եմ, սովորում եմ Կալիֆոռնիայի Բերքլի համալսարանում։ Ուրախ եմ շատ։ Governance եմ սովորում, քաղաքագիտություն։ Ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, Երբ եք ավարտում։ Ես արդեն ավարտել եմ մայիսին։ Կարմիր դիպլոմով է ավարտել։ Տվյալ տվեք, տվյալ տվեք, նա տվյալ է վերցրու։ Անպայման։ Էս ի՞նչ է։ Այդպես։ Ավարտել եք, հա։ Այո։ Ընդ էլի կան, չէ՞, Հայաստանից ժողովուրդ կան, ճանաչում եք, ում եք ճանաչում։ Կարծեմ մեկ ուսանող կա, անունը Տիգրան է, ով հենց Հայաստանից է ընդունվել Բերքլի, ու ինձ նույնպես ասաց Աղբալյան։ Այո, Տիգրան Աղբալյանը ասաց, որ ֆինանսավորում եք իրեն։ Այո, այո։ Այո, իհարկե։ Մենք հիմա ընդհանրապես ոչ թե մենք ենք ֆինանսավորում, այլ ընդհանրապես top 50-ում ով որ ընդունվում է եւ մեզ դիմում է, մենք փորձում ենք տարբեր ձևերով օգնել։ Հիմա աշխատանք ունեք։ Ճիշտն ասած, դեռ փնտրում եմ ու հիմա եկել եմ այստեղ Հայաստան։ Մենք ձեզ մենք հիմա չստացվի, որ բան եմ, խոստում եմ տալ, բայց քանի որ Բերքլի համալսարան եք ավարտել, ուրախ կլինենք, եթե տարբերակ կլինի պետական կառավարման համակարգում։ Ինչ մասնագիտություն։ Քաղաքագիտություն։ Որտեղից եք։ Ես Լոս Անջելեսում եմ ապրում, բայց Բերքլի ընդունվել։ Բա հիմա այստեղ ի՞նչ եք անում։ Այստեղ եկել եմ պապիկիս մոտ։ Պապիկը որտեղից է։ Գյումրիից։ Այսինքն Գյումրիից եք, ինչ Լոս Անջելես, վեր։ Էս ասեցեք տերը կփակենք, չենք թողել Լոս Անջելեսում եմ մեծացել, բայց Վերջ, ձեզ էլ չենք թողելու Հայաստանից գնաք։ Կարող եմ ձեր հետ նկարվել։ Եթե, այսինքն ուզում եք Հայաստանում աշխատել։ Այո, մեծ ցանկություն կա։ Հա, չէ, պիտի Իմ աշխատանքը չեմ կարող առաջարկել։ Ուրիշ մի բան։ Բերքլից հետո մարդը չի համաձայնվի։ Կարող եք մեզ նկարել։ Չէ, կատակը մի կողմ, բայց բան կանենք։ Գնայինք։ Մերսի շատ։ Ում մոտ եք թողում տվյալը։ Տիկին Բաղդասյան, վերցրեք։ Շնորհակալություն շատ, հաջողություն։ Հիմա ընդհանրապես իմիջիայլոց, քանի որ առիթ եղավ, խոսեմ, այս որ նոր կատարողականի վրա հիմնված գնահատման համակարգը, պետական կառավարման համակարգի, նաև այդ նպատակը ունի, որ աշխարհի top 200 համալսարաններում սովորած շրջանավարտներին մենք հիմա սկսելու ենք ակտիվորեն ներգրավել պետական կառավարման համակարգ։ Ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Կապը հետևյալն է, քանի որ մարդիկ իրանց կրթության վրա մեծ ներդրումներ են արել, նրանք ովքեր ընդունվել են, եւ նրանք հիմնականում մենք տեսնում ենք, որ պետական կառավարման համակարգում աշխատանքը իրանց համար գրավիչ չի, որտեղ մարդիկ, ասենք, մարդ կա ուսանողական վարկ ա վերցրել եւ այլն եւ այլն, պետք է փակի։ Հիմա մենք պետք է անենց անենք, որ պետական կառավարման համակարգում իրանց հետ իրանց աշխատելը լինի գրավիչ, բայց դա մենք ոչ թե իրանց համար ենք անում, այլ իրանց առաջին հերթին քաղաքացիների, որովհետեւ ինչքան պետական կառավարման համակարգի աշխատանքը էֆեկտիվ լինի, այնքան ավելի արդյունավետ կլինի քաղաքացիների համար։ Էս ա մեր տեսլականը։ Բարև ձեզ։ Լավ եք։ Սպասում բարև։ Եմն ենք ռսկում։ Ճիշտ եք անում։ Շնորհակալություն։ Խորտ։ Սպասեմ։ Լավ օր ձեզ։ Շնորհակալություն ձեզ էլ, հաջողություն։ Բարև Ջորջ ջան։ Բարի լույս աշխատավոր ժողովրդին։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ոչինչ, լավ։ Ո՞նց են գործերը։ Ինչ կենեք։ Լավ, դուք լավ եղեք։ Էս ինչ եք գցում։ Թող ես կվերցնեմ։ Դու մի գցի։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Սպասեք, սպասեք, ճանապարհը կարմիր է։ Մի րոպե։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Լավ եք։ Ո՞նց է տրամադրությունը։ Լավ, փառք Աստծո։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Լավ եք։ Քեֆ ա։ Տրամադրություն։ Փառք Աստծո։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Լավ եք։ Ո՞նց է տրամադրությունները։ Ոչինչ, լավ է։ Ադգս մեծ շնորհակալություն։ Ինքն գիտե, այո։ Ուրախ եմ, եղբայր ջան։ Ուրախ եմ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, փառք Աստծո, դու։ Ինչ կա, չկա, քեֆ ա, տրամադրություն։ Մարտական։ Հա, ես մի խուճուր հարցով եմ էլի, կուզեմ քեզ դիմել։ Ես վերցրել։ Երեխես արդեն 10 ամիս է ծառայել։ Ահա։ 10 ամիս է, 7 ամիս է հիվանդանոցներն։ Ինչի՞։ Հիվանդ։ Հատ հեռախոսը տվեք։ Մի հատ մի րոպե, էս պահին, հա։ Պարոն Փաշինյան, մի հատ քարտեզ կհավի եւ ինձ։ Մի հատ։ Ձեզ բարի օր։ Շնորհակալ եմ ձեզ էլ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց եք, տրամադրությունները ո՞նց է։ Գիտեք, որ այսօր ժամը 8-ին հավաք կա այստեղ։ Գիտեն մարդիկ, տեղյակ են։ Բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ են գործերը ձեր։ Քարտեզ, քարտեզ ձեզ։ Լավ եք, մայրիկ ջան։ Ո՞նց են գործերը։ Թոշակը ավելացել է ձեր։ Իսկ առողջ չէ, կատակ եք անում, թե իրոք։ Անկանխիկ առևտրի ծրագրից օգտվում։ Բախի, մայրիկ ջան, 10,000 է, դե կավելանա, վատ ա։ Ում տա, բա մայրիկ ջան, քարտով առնեք, որ 10,000 դրամ էլ հետ կգա։ Ձեզ դեղ ինչ դեղ է հարկավոր։ Բա առողջության ապահովագրությունը չի տալիս ձեր դեղը։ Բա գնացեք, գնացեք օգտվեք։ Լավ է, լավ է, բարև եղբայր։ Լավ եք։ Տրամադրությունները լավ է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց է տրամադրությունները։ Աշխատանք ունեք։ Որտեղ եք աշխատում։ Պահեմիխի գործիչ եք։ Եկել եք ձեզ դիմավորել։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Աշխատանք ունեք։ Որտեղ եք աշխատում։ Օդանավակայան։ Որպես։ Սրճարան։ Աշխատանքի չեք հիմա։ Գնում եմ, եկել էի ձեզ հետ հանդիպեի, գնայի։ Լավ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ։ Հաճելի է, ես Ամերիկայից եմ եկել։ Շատ կուզենայի ձեզ հետ ծանոթանալ։ Ծանոթացանք։ Շատ ուրախ եմ։ Նիկոլ։ Գրիգոր է անունս, շատ հաճելի է ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ եմ։ Մերսի շատ։ Գյումրեցի եք ծագումով։ Բա ինչ մտադրություններ կան հետագա։ Մտածում ենք, տեսնենք, ընտանիքից էլ եմ կանչել, հիմա այս պահին այստեղ եմ։ Տեսնենք էլի։ Ինչ տպավորություն։ Երբ եք վերջին անգամ եղել Հայաստան։ Առաջ եմ, 2 տարի առաջ էլ եկել էի։ Մեծ փոփոխություններ կան, մենակ այս Կան փոփոխություն։ Քանդած վիճակն է։ Քաղաքի, հա, պրոբլեմը կա։ Քաղաքի տուժված է քաղաքը։ Քաղաքի պրոբլեմը կա։ Դե զբաղվել է պետք։ Դե զբաղվում ենք, բայց պետք է քաղաքի պրոբլեմն էն ա, որ քաղաքի իշխանությունը, հիմա ասենք, անընդհատ նենց է աշխատել, որ, չգիտեմ, քաղաքի վրա չի կենտրոնացած։ Մեկ իր բիզնեսի վրա, մյուսը չգիտեմ ինչի վրա։ Սա գալիս մեր ներդրումներն անում, բայց Հա, համաձայն եմ։ Բիլոնց է, էլի։ Գյումրիով մենք մեր մենք ավելի մեծ ուշադրություն կկենտրոնացնենք Գյումրիի վրա։ Եղա, մերսի շատ ձեր գործերին։ Հիմա մենք ասում ենք, որ մինչև հիմա տենց բան ենք եղել, այսինքն տենց ծրագիր չի եղել, որ մեզ ներկայացնեն, մենք մերժենք։ Բայց մենք հիմա ասում ենք, որ տարեկան մեր ծրագրերի մեջ տարեկան 25 կիլոմետր ճանապարհ մենք կվերցնենք մեր վրա, Գյումրիում բան կանենք, որ Եկել են կանգնենք։ Հիմա մի հատ Քեթի ուղղությամբ, այսինքն ուրիշ տեղեր ուշադիր չեմ եղել։ Տեսեք, հենց գրած է Գյումրի ճանապարհ, ասենք այդ ինչ ձև է, այդ ինչ ձև է։ Ասենք կամ այդ մարդիկ ուրիշ բանով են զբաղված եղել, կամ հատուկ նենց են արել, կամ անհասկանալի բան է։ Քաղաքացիություն ունեք, Հա։ Կանչել ենք։ Բայց լուրջ մտածում եք վերադառնալու մասին։ Ստեղ ամենալավ տեղն է աշխարհի։ Իհարկե։ Լավ եղեք, դե ինչ սա։ Դե բանով ում կարողանանք օգտակար լինենք, հաստատ կանգնած ենք մեր պետության կողքը։ Ձեր ձայնով եւ աջակցությամբ։ Ձայնով կանգնած ենք, ընտանիքից էլ եմ կանչել։ Շատ լավ։ Այստեղ եմ։ Դե լավ եղեք, հաջողություն։ Լավ եղի, եղբայր, ուրախ եմ շատ, նմանապես։ Հա, կարելի է նկարվենք։ Հա, իհարկե։ Այս։ Մենք տեսնվենք։ Իրիկունը։ Իրիկունը։ Ես 9 հոկտեմբերի կողքն եմ տունը վերցրել։ Հենց 9 հոկտեմբերի դուք լավ եք բալկոնն է, իրիկունը ձեզ տեսնենք։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ էլ նկարվել։ Այո, իհարկե։ Կնկարեք, որ խնդրեմ։ Չի կարելի։ Մենք ազգովի իրա Քարտեզ տիկին, տիկին, մոռացա քարտեզ նվիրեմ ձեզ։ Այս կողմով։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Քարտեզ նվիրեմ ձեզ։ Բարև ձեզ։ Հաջողություն ձեզ։ Մեզ բոլորիս հաջողություն։ Շուկայում ենք մենք հիմա, թե չէ դեռ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է տրամադրությունները։ Աշխատում եք։ Այո։ Որտե՞ղ։ Կոֆե ընկերություն։ Լավ է գործերը։ Լավ։ Կա առևտուր։ Լավ չէ։ Իսկ Գյումրիում զբոսաշրջիկներ երևում են ավելի շատ, թե չէ։ Ահ, չէ։ Որտեւ նոր իմացա, որ ասցին զբոսավարը պատմում են, որ բանից Լառնակայից զբոսաշրջիկների խումբ ա եղել։ Այո։ Ուրախ եմ շատ։ Լավ եք։ Քարտեզ տվեք։ Լավ եք, տրամադրություններդ լավ է։ Գիտեք, որ այսօր ժամը 8-ին հավաք ունեք։ Սպասում եմ։ Բարև ձեզ։ Դե հիմա պատմեք ձեր գործերը ոնց է։ Փառք Աստծո։ Կա առևտուր։ Ինչի չկա, փառք Աստծո։ Ինչ արժի ելակը։ Ելակը 1000 դրամ։ Բոլորը 1000 դրամ։ Մարեք տուն էստեղ։ Չէ, խոշորն է 1500 դրամ։ Մարեք, էլի իշք է, դիլազներ եք, բարև Արիշանյան ջան։ Ոնց է գործը, բա ասում եք առևտուր չկա, ուրեմն ձեր հույսը մենք էինք, որ գայինք առնենք։ Հա չեկա էլի, որ դուք որ գացի թասը տանի, կերն առևտուրը։ Փառք Աստծո, չենք դժգոհ, 5 հատ երեխա այս առևտրով կպայենք, շնորհակալ։ Այն տարեկան են երեխեքը։ Նենց է։ Բզդի տղեկ 12 տարեկան է, երեխեքս է 20, 30։ Կարիկա, բարի։ 20, հələ մի րոպե էլի, 1000 ներողություն, 1000 ներողություն, ձեր ազգանունը ի՞նչ է։ Հակոբյան։ Տիկին Հակոբյան, 30 տարեկան տղուն դուք եք պահում։ Տղա չէ, աղջիկ է, ամուսնացած է։ Հա, 30 տարեկան աղջկան դուք եք պահում։ Չէ, ինքն է կաշխատի, բայց Բա խեղդն են։ Հա, էդ ուրիշ բան, հա։ Աշխատանք կա։ Չենք թե մենք տպայինք, բայց աշխատանքի տեղ ցույց տվեք, որ պետական կրա երտա իմ խոպան է, դե վռնդել են եկել։ Գիշերն ասած դե հեռուստացան վռնդից գնա։ Լսեք։ Լսեք։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ։ Այս վերջերս մեր կուսակցությունում տարբեր հանդիպումներ ենք անում, տարբեր հանդիպումներ։ Ասենք մարդիկ, որ գալիս են, հարցնում են, որտեղ աշխատանք ունեք, ասում է, հարց եմ տալիս, ասում է, չէ, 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 սպասեք, բան եմ պատմում։ Ասում եմ, աշխատանք ունեք, ասում է, չէ։ Ասում եմ, բա ինչով եք ապրում, դե ասում է, բան ունեմ, մի թեթև կրպակ ունեմ։ Ասում եմ, բա դա աշխատանք չի։ Ասում է, չէ, աշխատանքը պետական։ Ես հիմի հասկանում եմ, որ Հայաստանում աշխատանք ասելիս մարդիկ հասկանում են, ասեն կամ դպրոց, կամ մանկապարտեզ, կամ քաղաքապետարան, կամ մարզպետարան, կամ չգիտեմ, չգիտեմ որ Գործն է աշխատանք է։ Էս աշխատանք չի։ Շատ հավաքարարից մինչև բիզնեսը ամեն ինչը։ Դուք եք պարոն վարչապետ, հարկայինով եմ ես աշխատում, պարոն Առուշանյանը։ Հարկայինով եք աշխատում։ Հարկայինով եմ, պարոն Առուշանյանը կներես սիգարետ է դոմ։ Գիտես ինչ կա, տարել թափել եմ։ Անվանում է փողոցային առևտուր թափում եմ, ասում եմ, հարգս, ետ տուր։ Դժգոհ ես Առուշանյան։ Ես դժգոհ չեմ։ Ես դժգոհ չեմ, սուտ եմ ասում։ Եթե սուտ եմ ասում, վարչապետի դեմս է սուտ ես։ Հիմա բայց մի բան ասեմ, այս առևտուրի այս ձևը մեկը գնալ է, պտի մենք այն օրը օրինակ մասիվում մի բան էր եղել, շուկա են սարքել, մարդիկ այս հենց գոհ էին։ Համաձայն եմ, մեր կռիվը սարքելու հիմ շուկա։ Մենք այդ մասին խոսում։ Հա, լսեք, այս արդեն երրորդ ինքնաթիռն է թռնում։ Պարոն վարչապետ, Այս բան ռազմականներն են, որտեւ այսօր բանի շքերթի համար էլ կա։ Պարոն վարչապետ, խնդրում եմ լսեք մեկ րոպե։ Եկել եք, լսեք, մեր հին Գյումրվա շուկան հետ տվեք մեզի։ Երբ որ Ուրա, ումն է հիմա բա։ Ես ինչ գիտեմ։ Պարոն վարչապետ, զբոսաշրջային զարգացման կլաստերով Թումոյի հետ այդտեղ շուկա են կառուցել։ Թումոյին Շուկա, ուրիշ տեղ բայց տարածք տվեք, եթե տվեք մեզի։ Շուկա, շուկա, Մասնավոր չի շուկա է։ լինելու։ Ինչ չի լինել, բա հանում ես մեզ գնա Ղարիբջանյանի խաչուղի կայանի քաղ գերեզմանների մոտը։ Բայց հələ սենց անենք, որ միտեղ լավ շուկա ալնի կգնանք, չէ, հաճույքով, որ մայթը ազատենք, բայց պտի ոչ մեկ այդ դեպքում եթե շուկա ալնի, պտի ոչ մեկի չթողեն, որ ստեղ ալնի, որտեղ կենտրոնական տեղում լինի շուկա, որպեսզի ժողովրդի Այո, շարժ շատ եղնի։ համաձայն։ Տանում է ավտոկայանի։ Կուզեք հենց էլի ձեզ հետ գնանք այդ թաղամաս։ Տանում է, մի հատ փոլի մեջտեղ շատ կներես, այդ բանով էլ որ բացվել է։ Հիմի կարանք հավաքվենք իրար հետ, որոշենք ճիշտ տեղը, որ մեկ ես չէ։ Շուկա։ Դե այնտեղ շուկա է։ Մենք այդպես ենք անցնելու, այո։ Դե ասում ալնելու է։ Հին տեղը տվեք մեզի։ Դե ասում ա տալու ենք։ Թումո, Չէ, Թումոն, Թումոն, լսեք մինչև վերջ։ Շուկան սարքել պիտի տա ժողովրդին։ Չի տալու։ Թումոյի ծրագիր մի խաբեք, չի տալու։ Թումոն ու արտադրը պիտի իրանը ծախե չի լինելու, պարոն ինքը։ վարչապետ, իրանք մոդելը կառավարման մշակում են, որ խորհուրդով լինի։ Չի դա Առուշանյան, մի խաբեք։ Թումոյին տվեք ուրիշ տարածք, պարոն վարչապետ, թող գնա, ինքը փողեր շատ ունի, գնա շինեք։ Հին շուկա տվեք այս ժողովուրդ։ Եթե սուտ եմ Ժողովուրդը 1-10 Չէ, լագաննի ճիշտ եմ, փող ունեցող ուտեղ եղլի կարաշի։ Գեորգ ջան, ախր տենց պետք չէ էլի, հիմա Թումոն Հայաստանում շատ լավ գործ է անում, գիտեք, որ այդ որ ասում եք երեխեն գործ ունենա, այն մեկ գործ ունենա, երեխեն պետքա կրթություն ունենա, որ գործ ունենա։ Իսկ Թումոն Հայաստանում այնպես դարակազմիկ գործ է անում, որ Թումոն Սփյուռքի Հայաստանում իրականացրած մինչև էս պահ թիվ 1 ծրագիրն է, թիվ 1, պետք չի նեգատիվով խոսել։ Մեր հին շուկան է, էլի։ Օգտվեք։ Դե մարդը ասում է, Հա, ես չեմ մի մարդ վատի, ուզեմ ասեմ կենտրոնական Եթե այդ չլինի, ես ձեր ասած լրիվ ընդունեցի։ Ճիշտ եք ասում, որ առևտրի կետը պիտի հարմար լինի առևտրի համար։ Տանենք, ասենք, չոլում սարքենք, ասենք, եկեք տրամաբանական չի։ Բայց ասում եմ, այն օրը մասիվով անցնում էինք, մարդիկ կանգնեցրին, իջանք, այդ շուկա էր սարքած, շատ գոհ էին մարդիկ։ Պարոն վարչապետ, 8 տարի ձեր եկած օրվանից կռիվ եք երել։ Հարկարժան, սարիկը ներկա։ Կռիվ եք երել։ Դե դա քաղաքի, դա Հələ մեկ էլ մեկ հարց։ Դատը տվի շահել է։ Գումարս էլ չտվի։ Էդի ինչ է։ Ուրա դատավճիռը հələ։ Դատավճիռն է տունն է, տունն է։ Հələ ուղարկի նրանք հետո որ չի անում դատա։ Ինչ։ Ով է գումար տա, քաղաքապետարան։ Ես չգիտեմ ով է դա չտվի, դարա թափին ավրակ ես։ Դատավճիռը տվեք հələ։ Հարկադիր կատարման դիմել։ Հարկադիր, գնացի հարկադիրը, ավտոս կալանքեցին, գնացի մի հատ վճիռը օգնականը սա, հələ հետո կմոտենա կվերց։ Չէ, պահի այսօր մինչև օրվա վերջ մենք ստեղ ենք այսօր, կմոտենանք կվերցնենք դատավճիռը։ Կմոտենանք կվերցնենք, օրվա վերջ մինչև կարագ բերեք։ Կամ էլ տվյալներն ասեք ինտերնետում կա այդ բանը։ Հակոբյանն է, նրա։ Աղբաման կա ստեղ։ Պարոն վարչապետ, Հա ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք շատ գոհ ենք, շնորհակալ ենք ձեզ։ Հաստատ։ Հա, բոլորս ամեն ինչ։ Ինչի եք գոհ։ Մենակ մի բան եմ, որ աշխատատեղ չկա ստեղ, դիք լավ չի, էլի։ Շատ է ժողովուրդը, Հիմա տեսեք, էսա մեր Ախուրիկի կայարանը բացվի։ Էսա սկսում ենք նախագծման աշխատանքները։ Հայաստան-Թուրքիա սահմանը բացվի։ Ախուրիկից Ես էլ այդ կարծիքին եմ, որ Ախուրիկից էլի Աքաքիա համ բան, համ երկաթուղի լինի, համ ավտոճանապարհ լինի։ Գյումրիում մենք բանի ծրագիրն ունենք, չոր նավահանգստի ծրագիրն ունենք։ Եվ աշխատատեղերը անպայման կիրագործվի, բա դրա համար ենք եկել, որ շնորհակալ ենք, մենակ էդի գերն, էլի մեր չէ, չէ, սկզբանե մինչև հնդեց էր։ Շնորհակալ եմ։ Էլ չեմ ասում, էլ չեմ ասում, այսօր Գյումրիում, Շիրակի մարզում 40-ից ավել դպրոցի, 30-ից ավել մանկապարտեզի ծրագիր է իրական։ Բա աշխատատեղ չի, այդ շատ մարզերից են գալիս։ Ուրիշ մարզերից, Հնդկաստանից են գալիս աշխատում, ուրիշ երկրներ։ Շուկայի հարց է։ Շուկան էլ, շուկան էլ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ։ Հա ջան։ Թոշակները քիչ կավելցնես։ Հնարավոր չէ ապրել։ Ինչքան է, ինչքան է։ 46 էր եղել է 56։ 56 անկանխիկ առևտուր անում եք, հայրիկ ջան։ Հա։ Ինչքան եք հետ ստանում։ Հետ մեծ չունեմ։ Ոնց չես կարող։ Ես քարտով չեմ անի։ Բա, չէ, պետք է անեք։ Դու չեմ անի, ես այդպես չեմ ուզել քարտով, չեմ հասկանա։ Հայրիկ ջան, Անգրագետ մարդ եմ, 100 տարեկան։ Հասկանալու բան չկա։ Ամեն ինչ է Որ բան եք առնում, փող տալիս եք, փող տալիս եք, չէ՞։ Նախ փարա կու տա։ Չէ, այդ փարայի տեղը, այդ տան մեզ մեջ ճտ։ Դա լավ է, մարդ ինձ բան մի սորվեցն, իսեր ասում։ Մի րոպե, հայրիկ ջան, Ես եղել եմ քուչակ, նոր եղել եմ այսքան։ Ճիշտ է։ Հարցը Կարամ բան ասեմ։ Չէ։ Ասում եմ 10000 էլ տեղ ավել կստանաս։ Մեր 100 մեր զամբյուղն ինչքան է։ Մեր զամբյուղը Հա, 120, 130 հազար է։ Չէ, Դա դες մոմենտին։ Էսը ինչքան է։ Հա։ Դու ընդամենը 46-50 հազար մանեթ ինձ Հայրիկ ջան, նվազագույն Ինչ եղավ։ եթե 10000 ավելցրի, 20000 թանկից է։ Չէ, տենց չի։ Հենց չի, հայրիկ ջան, նախ 10,000 պլյուս 10,000 ենք ավելացրել։ 10,000 ինձ ավել չի եկել, վատել է։ Անկանխիկ, անկանխիկ պետք է, առևտուր արեք, 10,000 հետ կստանաք ավել։ То есть ինչ գործում եմ վերասա գործում, սա կյանքս նաղդ է եղել, նաղդ։ Դե հա, սաղ կյանքը, բայց կյանքը փոխվում է, չէ՞։ Մենք է կյանքի հետ պետք է փոխվենք։ Ես էլ չեմ կրա փոխվի, արդեն ուշ է, պոեզը գնացել։ Հələ մի հատ նվազագույն սպառողական զամբյուղը, չէ։ Նա Թորոսյանն 30,000-ից ավել։